բոլոր սպորտաձևերի մայր, այսպես են անվանում մարմնամարզությունը, իսկ այս մարզաձևով ընդունված է զբաղվել մանկուց 5-ից 6 տարեկան հասակից։ Հին Չինաստանում, Հնդկաստանում, Հունաստանում մեծ ուշադրություն են դարձնում մարմնամարզությանը և կարծում են, որ ինչպես մարդու հոգին, այնպես էլ նրա մարմինը պետք է գեղեցիկ լինեն։ Իսկ մարմնի ու հոգու մարզումը սկսվում է այն վայրկյանից, երբ փոքրիկը մտնում է մարզադահլիճ։ Այս դպրոցն ունի կանոններ, որոնք վերաբերում են յուրաքանչյուրին։ Աշակերտ ծնող, աշակերտ մարզիչ հարաբերություններն այնպիսի հարթության վրա են դրված, որ երբեք չեն խախտվում։ Հիմնականում մենք տեստերով ենք ընտրում, այսինքն ընտրում ենք ուժեղ պետք է լինի, ճկունությունը, կոորդինացիան։ Իրա, այսինքն տվյալները պետք է համապատասխանի։ Այսօր մարմնամարզիկներ կան, որ մարմնամարզության դպրոցում մենք ընդունում ենք, ասենք ոչ համապատասխան, քանի որ մենք այդ աշխատանքը տանում ենք մյուս մարզաձևերի, թե ընդհանուր իր ամբողջ այդ առողջ ապրելակերպի համար, քանի որ մարմնամարզությունը դա մի կոմպլեքս է։ Մարմնամարզությունը բարձ սպորտաձև է և վնասվածքներ ստանալու հավանականությունը մեծ է, ամեն ինչ սակայն հաշվարկված է։ Բավական է մի անուշադիր շարժում և վնասվածքն անխուսափելի է։ Միակ թերությունը նա է, որ մարմնամարզիկները չունեն մեծ դիմացկունություն, այսինքն դա արդեն էտի մեր արհեստավարժ աշխատանքների շնորհիվ մարզիկը ամբողջ ուժը, էներգիան, պայթուցիկ ուժերը, մյուսը, կոորդինացիան, այս ամեն ինչը տալիս է, մենք կատարում ենք առավելագույնը մի րոպեում, այդ արդեն միջազգային մեր կանոնադրությամբ մի րոպեում ամեն ինչը կատարվում է, երկար աշխատանք չեն կատարվում։ Մարզիչների նպատակն է ոչ միայն լավ սպորտսմեններ կրթել, այլև ճիշտ հայեցի դասյարակություն տալ։ Լավ սպորտսմենը նախև առաջ պետք է լինի լավ մարդ, բարի, զիջող, թույլին պաշտպանող և կնամեծար։ Իսկ այդպիսիք շատ են. Ավետյան Արտյոմը, Մերիդյան Հարությունը, Ստեփանյան Վահագնը։ Ավետյան Արտյոմը այս մարզաձևով զբաղվում է 21 տարի և միջազգային սպորտի վարպետ է, Հայաստանի բազմակի չեմպիոն, աշխարհի գավաթի եզրափակչի մասնակից և այլն։ Նա այն մարզիկներից է, ովքեր ավելի շուտ գործով և ոչ թե խոսքով են ապացուցում իրենց կարողությունները։ Իհարկե, լավ ցուցանիշները ամենօրյա մարզումների արդյունքն են։ Հայաստանի բազմակի չեմպիոն, աշխարհի գավաթի մրցանակակիր, միջազգային կարգի վարպետ Ստեփանյան Վահագնը մարմնամարզությամբ սկսել է զբաղվել վաղ մանկուց և 19 տարի է շարունակում է մարզվել։ Մարմնամարզության բնորոշ շատ կանիշներից է ճարպկություն, ճկունություն, թե այդ տվյալներն էլ ունենալով և ֆիզիկական ուժը նաև, որոշեցին վերել մարմնամարզության և որ մի քանի տարի անցնելուց հետո արդեն ես ինքս երբ գիտակցում էի, որ սա է իմ սպորտը, որը ես ընտրել եմ, մասնագիտությունը, որոշեցի շարունակել հետագայում։ Հիասթափություններ շատ են լինում, ցանկացածի մոտ էլ լինում է, ուղղակի պետք է կարողանալ այդ հատված այդ ժամանակաշրջանը անցնել։ 2006 թվականի աշխարհի գավաթակիր, միջազգային սպորտի վարպետ, Եվրոպայի առաջնության եզրափակչում 5-րդ մրցանակակիր Մերիդյան Հարությունը մարմնամարզությամբ զբաղվում է 18 տարի, և կյանքն առանց այս մարզաձևի չի կարող պատկերացնել։ Ըստ Ալբերտ Ազարյանի, մարմնամարզությանը հարկ է առավել ուշադրություն դարձնել և բացել նոր դպրոցներ ոչ միայն մայրաքաղաքում, այլև մարզերում։ Մենք փորձելու ենք ամեն ինչ անենք համեստ ձևով։ Ամեն ինչը մեր համար արդեն կամաց-կամաց որոշվում է, ջերուցումը կա, լավանում է, մենք ամեն ինչ կանենք, փորձենք ունենանք մենք չեմպիոններ, ամեն ինչ անելու ենք դրա համար։ Թեև այս մարզաձևը Հայաստանում շատ չի պրոպագանդվում, բայց եւ այնպես մենք ունենք հրաշալի մարզիկներ, ում շնորհիվ մեր դրոշը ծածանվում է տարբեր մրցույթներում, եւ շնորհիվ մեր վաստակավոր վարպետների, մեր մարզիկները դեռ վերադարձնելու են հայ մարմնամարզության երբեմնի փառքը։